հարցումով սկսենք, եթե բառը, եթե ինչ նշանակություն ունի, երբ որ լսում ենք, ինչ ենթադրություն ենք անում, անգլենով if կամ yesli ռուսերենով, որ ընդհանրապես երկրորդական նախադասության սկզբում է դրվում և շահ կապ է համարվում. Ինչ է նշանակում? Եկեք Աստծո խոսքից մի պարբերություն կարդանք և փորձեք հաշվել, թե այդ պարբերության մեջ քանի անգամ է գործածված «եթե» բառը. Առաջի Կորինթացի 15-րդ գլուխ 12-ից 20 համարները. Ուրեմն, եթե, սա մեկ, Քրիստոս կքարոզվի, որ մեռելներ են հարություն առած է, ինչպես ձեզ մեկ քանիսները կսեն, թե մեռելների հարություն չկա. Եթե, սա երկուս, մեռելները հարություն չեն առնել, ուրեմն Քրիստոս էլ հարություն առած չէ. Եվ եթե Քրիստոս հարություն առած չէ, ուրեմն մեր քարոզությունը պարապ է և ձեր հավատքնալ պարապ է։ Եվ մենք էլ Աստծո սուտ վկաները կլանք, որովհետև Աստծո համար վկայություն տվինք, թե ինքը մեռելներեն հարուցանեց Քրիստոսը։ Եթե մեռելները հարություն չեն առնել, ուրեմն զանիկա էլ հարուցած չէ։ Քանզի եթե մեռելները հարություն չեն առնել, Քրիստոս էլ հարություն առած չէ։ Եվ եթե Քրիստոս հարություն առած չէ, ձեր հավատքը պարապ է և տակավին ձեր մեղքերի մեջ եք, նույնպես Քրիստոսով ննջողներն էլ կորսված են։ Եթե միայն այս կյանքի համար Քրիստոսին հուսացած ենք, մենք բոլոր մարդկանցից ավելի խղճալի ենք։ Բայց ճշմարիտ է, թե Քրիստոս մեռելներեն հարություն առած է ննջեցյալների առաջի պտուղը։ Քանի անգամ? 7 անգամ։ Լավ թիվ է, շատ լավ թիվ է, սակայն եթե դրվող պայման է և հարուցում է ինչ կասկած, ուրեմն Կորինթոսի եկեղեցում կային մարդիկ, ովքեր կասկածում էին Քրիստոսի հարությանը, ոչ միայն այդքանը, նաև մի ստվար խումբ կար, որ չէին հավատում մեռելների հարությանը։ Թերևս պիտի զարմանակ ասելով, որ այդ ինչպիսի եկեղեցի է, որ մեռելների հարության չեն հավատում այնտեղ գնացող հավատացյալները։ Հնարավոր է այդպիսի եկեղեցի։ Անշուշտ իրատես պիտի լինենք, ռեալիստիկ, Հիսուս ինչու պատմեց ցորենի և որոմի առակը, ինչու պատմեց շայկան և անշահ ձկների առակը, սերմնացանի, հինք իմաստուն կույսերի և հինք հիմար կույսերի առակները, ինչու պատմեց, որ տեսնենք, որ միշտ էլ եղել են ու ներկայիս էլ կան ու այդպես էլ պիտի շարունակվի միջև Տիրոջ գալուստը։ Դրա համար Պողոս առաքյալը Կորինթացիներին գրած այս նամակի 15-րդ գլխի 35-38 համարներում հետևյալն է ասում։ Հանդիմանական խոսքեր են, բայց պիտի սեմ մեկը, ինչպես մեռելները հարություն կառնեն կամ ինչ մարմնով կգան, այսինքն հարության չհավատացողները հավելյալ հարցումներ են տալիս, այդ հարությունը ինչպես պիտի լինի, ինչ մարմնով պիտի գան, և առաքյալը պատասխանում է, անմիտ, անիկա, որ դու կսերմանես, եթե չմեռնի, չի կենթանանա, զայն, որ կսերմանես, ոչ թե այն մարմինը, որ պիտի բուսնի, կսերմանես, հապա մեկ հատը ցորենի վրա կամ ուրիշ սերմի, և Աստված անոր մարմին կուտա, ինչպես կուզե, և ամեն սերմին իր հատուկ մարմինը։ Ուրեմն, այսքան անժխտելի կատարված այս փաստից հետո, ինչպես ոմանք կհանդգնեն ասելու, որ Քրիստոս հարություն չէ առած։
Թերևս, ասենք, որ անհավատ մարդկանց մեջ դա տարածված մի բան է, որ Քրիստոս ստեղծված մի կերպար է, ոմանք անգամ չեն հավատում, որ այդպիսի ազնվորություն եկի վրա եկած է. Պողոս առաքյալը շատերի կողմից անբաստանվեց, գիտեք ինչի համար, որտեվ քարոզում էր խաչյալ և հարուցյալ Քրիստոսը, նրանք ասում էին, ինչ որ մի մեռած մարդու համար վկայություն է տալիս։ Երբ որ Պողոս կանգնած էր Ագրիպա սարքայի առջև, հետևյալ ասաց, գործ կարակելոց 26-րդ գլուխ և 8 համարում, ինչ չհավատալու բան կա, որ Աստված մեռելներին կհարուցանի։ Այն Աստվածը, որ երկինք ու երկիր է ստեղծել, ամբողջ տիեզերքն է ստեղծել, մոլորակներն է ստեղծել, մարդարարածին իր պատկերի և նմանության պես է ստեղծել, որպես երկրի զարդը բուսական և կենդանական աշխարհն է ստեղծել, այն Աստվածը, որ լեռները կշիրքով է դնում, այդ Աստվածը, որ մարդուն ստեղծել է, չի կարող նրան հարություն տալ։ Շատ պարզ թվաբանություն է, չէ, բայց շատ խելացիների անմտությունը մեջտեղ հանող։ Աստված իր խոսքով ամբողջ տիեզերքն է պահում ներդաշնակության մեջ։ Հնարավոր է, որ երկիր մոլորակը իր ուղեծրից շեղվի, անգամ 1 սանտիմետր չպիտի շեղվի, որտև Աստված է հաստատել և ինքը իր խոսքով պահում է դա։ Եթե մեռելները հարություն չեն առնում, ասվեց ուրեմն, Քրիստոս էլ հարություն առած չէ, որտև Քրիստոսի հարությունը երաշխավորն է մեռելների հարություն առնելու։ Այսինքն, հավատացողների հարություն առնելը պայմանավորված է Քրիստոսի հարությամբ։ Եվ նշված եթեների մեջ ամենաահավորը 17 համարի գրությունն է մեր այսօրվա կարդացածի։ Եթե Քրիստոս հարություն առած չէ, ձեր հավատքը պարապ է ու տակավին ձեր մեղքերի մեջ եք։ Մեկը, եթե իր մեղքերի մեջ է, սրանից սարսափելի բան չկա, որտև մարդ արարածը իր ջանքերով, իր կերպերով, իր մեղքերից չի կարող ազատագրվել, միայն ու միայն Հիսուս Քրիստոսի թանկագին արյունը կարող է այդ մեղքերին թողություն և քավություն տալ։ Եվ այդ ժամանակ իրողություն է դառնում բոլորի համար, ովքեր որ չեն հավատում, հետևյալը Եփեսացի 2:1-ը, որ մեղքերի և հանցանքների մեջ մեռած են։ Եվ մարդու մեղքերը իրար վրա դարձվում են, մանկությունից ի վեր, որքան որ մեղք գործել է և որտեղ է հասնում, ամենապակասի իր հասակը ծածկել է։ Ինչպես է Քրիստոսի հարությունը կապված մեր մեղքերի ներման հետ։ Մի գուցե ասենք խաչելությունը, աստվածաբանական տերմիններ են սրանք և աստվածաբանությունը պետք է ճշգրիտ ձևով իր տեղը դրվի, եկեք կարդանք, նույն այդ գլուխն է, առաջին Կորինթացից 15-րդ գլուխը և 3-4 համարները։ Վասզի ամենից առաջ ես ձեզ ավանդեցի, զանիկա, որ ես էլ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար մեռավ, գրքերի ըսվածների համար, և թաղվեցավ, և հարություն առավ 3-րդ օրը գրքերի ըսվածների համեմատ, ինչ որ ականատեսները գրեցին, այդ ամենը իրողություն դարձավ։ Տեր Հիսուս մեր մեղքերը իր վրա վերցրեց, սակայն արդարացնելու համար մի շատ կարևոր բան կար, որ պիտի տեղի ունենար, որպիսի մենք Աստծո առջև պարտապան չգտնվենք։ Հռոմեացիներին գրած նամակը պիտի բանանք, 4 գլուխ 24-25 համարներն է,
că havatan ca noș, vor merel nerit haruțanet merteri susă, vor mer hanțacteri hamar matnă veța, va si că merav, e mes artarastelu hamar, haruțiun arav. Ureme, sranc irar het capac sfat, poch șah capac baneren. Hetevial mi orinacă bereng, e gravor orinacă, hascanalu hamar. Մեկը հանցանք է գործել, որի համար նրան դատապարտել են և բանտարկել են, ասենք 10 տարի, 20 տարի, ծմա փոքր ու մեծ մեղքեր կան։ Հայտնվում է մի ուրիշ անձնավորություն և ասում է, այդ բանտարկյալի փոխարեն ես եմ ուզում կրել այդ պատիժը, քանի տարի որ նրան տվել եք, ես նրա փոխարեն բանտ կնստեմ։ Եվ այդ դատապարտվածին ազատում են բանտից։ Սակայն նրա հանցանքները իր վրա չջնջվեցին։ Հատուկ որոշում է պետք ընդունել, հրճակել նրան որպես արդարացած իր կատարած մեղքերից։ Նույն կերպով Հիսուս մեզ համար խաչի վրա մեռավ, մեր մեղքերը իր վրա վերցնելով, սակայն կարևոր մի հանգամանք կա, ինքը փոխանորդական մահ ունեցավ մեզ համար։ Այդ խաչը ամեն մեկի ստեղն էր որպես մեղավոր, սակայն Հիսուս հոժարեց մեզանից ամեն մեկի համար խաչը ելնել, մեր մեղքերը իր վրա վերցնել, սակայն Աստծո առջև պարտական չգտնվելու համար, ֆուլ արդարանալու, ամբողջական արդարանալու համար Հիսուս հարություն պիտի առներ։ Եվ այդպես էլ կարդացինք Հռոմեացիների գրվածը։ Մելքիսեդեկյան կարգի քահանայապետը իր արյունով երկնային սրբարանը մտավ և մեզ համար ինչ արեց։ Միջնորդություն։ Նրանք, ովքեր որ առաջի անգամ են տիրոջը գալիս, Հիսուս նրանց համար միջնորդ է, նրանք, ովքեր որ հավատքի ճանապարհով են գնում, Հիսուս նրանց համար ինչ է, բարեխոս է։ Շատ կարևոր երկու համարներ ձեզ բերենք, որ մեր ասացների ապացույցն է հանդիսանում, Եբրայցիներին գրած նամակում, առաքյալ այսպես է գրում, 9-րդ գլուխ և 24 համարը, Քանզի Քրիստոս ոչ թե ձեռագործ սրբանը մտավ, որ ճշմարիտի օրինակն է, հապա բուն երկինքը, որպիսի հիմա մեզի համար Աստծո առջև ներկայանա։ Եվ այդ ներկայանալ ինչ կարգավիճակով է, եկեք դիմենք մարգարեական խոսքին, սա էլ գտնում ենք Եսայի մարգարության 53-րդ գլխում, որտեղ Հիսուսի զոհ և պատարակ լինելուց, որքան, ամենապակասը 700 տարի առաջ գրված է, ես այդ 53-րդ գլուխ և 12 համար։ Անոր համար մեծերի հետ բաժին պիտի տամ անոր, ովքեր են այդ մեծերը, հայրը և Սուրբ Հոգին, և հզորների հետ ավարեն բաժին պիտի առնե, քանզի իր անձը մահվան մատնեց, հանցավորների հետ սեպվեցավ, երկու ավազակների մեջտեղը խաչվեց, շատերի մեղքը վերցրեց և հանցավորների համար ինչ միջնորդություն արավ։ Ուրեմն մենք ում ունենք երկնքում Մելքիսեդեկյան կարգի քահանապետը, Հիսուս Քրիստոսը, որ ամենատեն մեր մեղքերի համար իրեն ենք դիմում, որպիսի հոր առջև բարեխոս լինի։ Նրանք, ովքեր առաջի անգամ են տիրոջը գալիս, նրանց համար Հիսուս որպես միջնորդ է հանդիսանում։ Պողոս առաքյալը մեր կարդացածի մեջ ամբողջ ընթացքում գործածեց եթե բառը։ Եվ այդ գրությունները ինչ են դառնում, դառնում են կասկածելի։ Սակայն այդ կերպով Պողոս առաքյալը մարտահրավեր է
ուղում նրանց, որպիսի նրանց կասկածները եւ դեռավելին անհավատությունը մեջտեղ հանի։ Ուրեմն փաստ է, որ Հիսուս մեռելներից հարություն է առել եւ նա ով որ հանդգնում է ասելու հարություն չի առել, Աստծո դեմ է այդ հանդգնությունը, մեղք է գործում։ Այդպիսիները որակվում են որպես անհավատներ, անբարտավաններ եւ անմիտների շարքում են։ Առաքյալ ասում է, մեր քարոզությունը պարապ չէ։ Եվ ձեր հավատքն էլ պարապ չէ։ Եվ նաև ձեզանից ամեն մեկը հանդիսանում է Քրիստոսի ճշմարիտ վկան։ Մենք հավատում ենք ու դավանում ենք, որ Հիսուս մեռելներից հարություն է առել։ Քրիստոս հարյավ իմերելոց օրդնյալ է հարությունը Քրիստոսի։ Աշակերտները, ովքեր ականատեսն են եղել Քրիստոսի հարության, որովհետև հարությունից հետո Հիսուս բազմիցս հայտնվեց նրանց այդ սենյակում, որտեղ վախից հավաքվել էին, մտածելով, որ ինչ կպատահի իրենց հետ, Հիսուս իրենց հայտնվեց, ծովափին, իրենց հետ հաց և ձուկ կերավ, Էմաուսի ճանապարհորդների հետ, ու շատ տարբեր իրավիճակներում Հիսուս նրանց հայտնվեց, ապացույցը այն բանի, որ ինքը մեռելներից հարություն է առել։ Իսկ իր համբարձվելուց առաջ, իր աշակերտներին ասաց հետևյալը, գործ կարակելոց առաջի գլուխ և 8 համար. Դուք իմ վկաններս պիտի լինեք Երուսաղեմի մեջ, Սամարիայի մեջ, ամբողջ Հրեաստանում և ամեն ուրեք, Հիսուս Քրիստոսի վկա լինել։ Սա ինչ է նշանակում? Նրա հարության վկան լինել։ Հիսուս չասավ, դուք Եհովայի վկաներն եք։ Եվ նրանք, ովքեր որ իբրև Եհովայի վկաներն են, ինչ են վկայում, որ Եհովան կենթանի է, ողջ է, ինչ կարող են վկայել։ Մենք վկայում ենք, որ այն Աստվածը, միակ ու ճշմարիտ, որ ամեն բան է ստեղծել, որ մարդու համար իր կյանքն է զոհել, որ մեռելների երրորդ օրը հարություն է առել, եթե հավատաք այս ճշմարտությանը, ձեր մեղքերին թողություն կլինի և դուք հավիտենական կյանք կունենաք։ Եթե Հիսուս խաչվեր, բայց հարություն առաջ չլներ, ինչ տեղի կունենար, մեր փրկությունը կամբողջանար։ Ոչ, մենք չենք փրկվի, մեր հարություն առնելը պայմանավորված է Տեր Հիսուսի հարությամբ։ Դա բացարձակ ճշմարտություն էր և անհրաժեշտություն էր, որ պիտի տեղի ունենար։ Մենք սիրներ եւս կանչված ենք Հիսուսի հարության վկաները լինելու։ Երանելի են բոլոր նրանք, ովքեր չեն տեսել ու հավատում են, որ Հիսուս մեռելներից հարություն առավ։ Երանելի եք սիրներ։ Տերը մեզ քաջալերական խոսք ունի մեզանից ամեն մեկին։ Կարդանք, Պետրոս առաքյալն է այդ մասին գրում իր առաջին ընդհանրական նամակում 3-րդ գլուխ և 15 համար։ Տեր Աստվածը ձեր սրտերի մեջ սուրբ պահեք և միշտ պատրաստ եղեք հեզությամբ ու երկյուղացությամբ պատասխան տալու ամեն անոնց, որոնք ձեր ունեցած հույսի մասին կհարցնեն։ Մեկը, եթե հետաքրքրված է Աստծո խոսքով, խոսիր իրեն, այս ճշմարտությունները բեր։ Շատ հաճախ մարդիկ կենտրոնանում են այս կյանքի կենցաղային բաների համար, և շատ հաճախ սխալ կերպով, այ եթե Հիսուսին հավատաս, բոլոր պրոբլեմներիցդ կազատվես, այդպես է, Հիսուս մեզ խաղաղ և առանց խնդիրների կյանք է խոստացել այս երկրի վրա, ասավ, նեղություններ պիտի ունենաք և քաջասիրտ եղեք, որտև ես աշխարհին
հաղթել եմ։ Ուրեմն մեր վկայությունը Քրիստոսի համար որն է։ Խաչյալ և հարուցյալ Հիսուս Քրիստոսը։ Ահա փրկության, հավիտենական կյանքի միակ նախապայմանը։ Մեկ անգամ ևս նախորդ կարդացածներից հանում ենք եթե բառը։ Եվ էլ ոչ մի եթե, որտեղ ոչ մի կասկած այլևս։ 18 համարը Քրիստոսով ննջողներն էլ այնտեղ ասում էր կորսված են, իսկ մենք ասում ենք ոչ, կորսված չեն։ Եվ սա մեծ հույս է, անվերապահ ձևով մենք հավատում ենք այս իրողությանը։ Թեսաղոնիկեցիներին գրած նամակի մեջ հետևյալ զորավոր խոսքերն են գրված. Առաջի Թեսաղոնիկեցի 4 գլուխ 12-ից 17 համարները. Չենք ուզում, եղբայրներ, որ տգետ լինեք, եթե սա թվում է վիրավորական, չիմացող լինեք ննջեցյալների վրայով, որպիսի չտրտմեք ինչպես ուրիշներ, որոնք հույս չունեն։ Քանզի եթե կհավատանք, թե Հիսուս մեռավ և հարություն առավ, հավատում ենք, Փակ Տիրոջ, նույնպես էլ Աստված ննջեցյալները Քրիստոսով պիտի բերի անորեդ։ Վասնզի ասիկա կսեմ ձեզ Տիրոջ խոսքով, եթե մենք միջև Տիրոջ գալուստը ողջ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չանցնենք։ Վասնզի Տեր ինքը ազդարության հրամանով, հրեշտակապետի ձայնով և Աստծո փողով երկնքից պիտի իջնե, և Քրիստոսով ննջածները առաջ հարություն պիտի առնեն, հետո մենք էլ, որ ողջ մնացած ենք, անոնց հետ պիտի հափշտակվենք ամպերով, ինչպես աչ փակելու, բացելու մեջ, մեկ ակնթարթով, և Տիրոջ առջև պիտի ելնենք օդի մեջ, ինչի համար, Քրիստոսի ատյանը կանգնելու համար, և այդպես հավիտյան Տիրոջ հետ պիտի լինենք, ուստի այսպիսի խոսքերով մեկս մեկ խրախուսենք, ոգևորենք, մխիթարենք։ Ինչ է նշանակում հարություն առնել։ Նշանակում է մահվանից կյանքի փոխվել։ Նշանակում է նորից կենդանանալ։ Քրիստոսի հարությունը քրիստոնյական հավատքի հիմն է, վեմն է։ Եթե չկա այդ հարությունը, քրիստոնյությունը մնացած կրոններին հավասար մի բան է և դեր ավելին ամենատկարն է։ Բայց Քրիստոսի հարությունը Աստծո զորությունն է։ Եվ այդ հարությունը երաշխավորումն է այն բանի, որ Աստված ընդունել է Քրիստոսի քավության պատարակը։ Հետևաբար, Քրիստոսի փրկության գործը հաղթանակով է պսակված։ Քրիստոսի հարությունը Աստծո զորությունն է, հիշենք։ Եվ կարդանք Եփեսացիների առաջի գլուխ 19-20 համարները։ Եվ ինչ է իր զորության գերազանց մեծությունը հավատացյալներից մեջ։ Իր կարող զորության գործադրությունով, որ Քրիստոսի վրա իր գործ դրեց զանիկա մեռելներից հարուցանելով և նստեցուց իր աջ կողմը երկնքի մեջ։ Եվ ոչ միայն այսքանը, մահը Քրիստոսի վրա իշխանություն չունի։ Հարություն առավ և հավիտյան կենդանի է։ Երբ որ Տեր Հիսուս գնաց իր բարեկամ Ղազարոսին, ում մասին լսել էր, որ հիվանդ է, ու երբ հասավ, արդեն Ղազարոսը 4 օրվա մեռած էր և գերեզմաներ դրված։ Մեկը, երբ որ մահանում է, ինչ է տեղի ունենում նրա հետ, բնական պրոցես, ինչպես որ Աստված դրել է, հողից ստեղծվեցիր, հողի պիտի դառնաս, այդ գործընթացն է գնում, այսինքն նեխման պրոցես։ Պատկերացրեք, 4 օրվա մեռած Ղազարոս, արևելքի այդ տարածաշրջանում, շոկ,
Նեխման պրոցեսը ավելի արագ է ընթանում, չէ՞։ Հիսուս հետևյալ խոսքեր ասաց Հովանու 11:44. Ղազարոս, դուրս ելիր։ Եվ 4-րդ մեռած Ղազարոսը պատանքներով փաթաթված դուրս ելավ։ Ինչ չհավատալու բան կա, որ Աստված մեռելներին կհարուցանի։ Իսկ Մարթային, որ Ղազարոսի քույրն էր, Հիսուս Հովանու 11-րդ գլուխ 25-26 համարներում հետևյալ ասաց. Ես եմ հարությունը և կյանքը, ով որ ինձ հավատա, թեև մեռնի, պիտի ապրի, և սա ում համարյացված, նրանց, ովքեր որ Քրիստոսով ննջել են։ Եվ նրանք, ովքեր որ կենթանի են ու կհավատան, հավիտյան չեն մեռնելու։ Ում համար այս խոսքը, բոլոր նրանց համար, ովքեր որ պիտի հափշտակվեն։ Եվ մենք հուսացել ենք ըստ Աստծո խոսքի և բոլոր Աստված նշանների, որ այս սերունդն է, որ պիտի տեսնի այդ հափշտակությունը, այդ երանելի գալուստը Քրիստոսի, որ իրեններին երկինք պիտի տանի։ Եվ քանի որ Հիսուս ինքն է հավիտենական կյանքը, ինքն է հարությունը, հետևաբար իրեն հավատալով մենք ունենք հավիտենական կյանք և պիտի առնենք հարություն մեռելներից։ Սակայն, ինչպես հասկանանք Աստծո խոսքի հետևյալ դրույթները, Եփեսացիս 2-րդ գլուխ և 6 համար։ Նրա հետ, Քրիստոսի հետ, մեզ հարուցանեց և նրա հետ մեզ նստեցրեց Քրիստոս Հիսուսով։ Ինչպես տեսնում ենք, Աստվածը անցյալ կատարյալով է, past perfect, այսինքն արդեն կատարված է։ Հիսուսի հետ արդեն հարություն ենք ինչ առել, նույն կերպով Կողոսացիս 2-րդ գլուխ 12 համար։ Թաղվելով Հիսուսի հետ մկրտությունով, որով նաև նրա հետ հարություն առանք Աստծո զորությանը հավատալով, որ Հիսուսին մեռելներից հարուցանեց։ Լավ, հիմա ո՞ր մեկն է ճիշտ։ Մենք Հիսուսի հետ հարություն առել ենք, թե պիտի առնենք։ Ո՞րն է ճիշտ։ Աստծո խոսքի մեջ սխալ բան չկա, երկուսն էլ ճիշտ է, սակայն պիտի հասկանանք, թե այս գրվածները ինչ նշանակություն ունեն։ Մենք սերտողության խմբի հետ միասին բազմիցս այս մասին խոսել ենք, դիրք և վիճակ հասկացողության մասին, և մեկ անգամ ևս կրկնենք, մեր սիրելի հեռուստատեսողների մեջ շատեր կան, որ այս բանը չգիտեն, գոյություն ունի դիրք, position, և գոյություն ունի վիճակ։ Քրիստոսի մեջ հարություն ենք առել հավիտենական կյանքի համար։ Ժամանակի մեջ, վիճակի մեջ դա դեռևս տեղի չի ունեցել, հետևաբար, երբ որ ժամանակը գա, այն ժամանակ հարություն կառնենք։ Բայց այս երաշխավորությունը, որ մեզ տրված է, 100%-ով է։ Մեկը, որ վերստին ծնունդ ունի, անպայմանորեն հավիտենական կյանքի համար հարություն պիտի առնի։ Ուստի Քրիստոսով, սիրելի եղբայրներ և քույրեր, մենք հարության որդիներ ենք, ուրախանանք և ցնցանք, որտեղ մեր Տերը հարություն առավ, մեզ էլ ավանդեց, որ մենք էլ հարություն պիտի առնենք։ Կողոսացիներին այսպես է գրում Պողոս առաքյալը, 3-րդ գլխի առաջի 4 համարները։ Արդ, եթե Քրիստոսի հետ հարություն առանք թե ոչ, իբայց երբ առանք, այն օրը, երբ որ ճշմարտապես հավատացինք, որտև 2000 տարի առաջ համայն մարդկությունը իրենից առաջ ապրած, իրենից հետո միջև մեր օրերը և նաև միջև Քրիստոսի 2-րդ գալեստյան ժամանակ, բոլորը մահվան դատապարտվեցին։ Երբ որ մենք Քրիստոսին հավատացինք, հարություն առանք, ուրեմն վերի բաները փնտրեցեք, ուր Քրիստոս կնստի Աստծո աչքումը, վերի բաների վրա մտածեցեք, մտածում ենք, թե ոչ,
թե երկրավոր բաները գերակշռում են մեր կյանքի մեջ, ոչ թե այս երկրի վրայինների, վասնզի դուք մեռաք, և ձեր կյանքը պահված է Քրիստոսի քով, իր մեջ է պահված, որպիսի մենք այդ կյանքը չունենանք, Քրիստոսից պիտի վերցվեր այդ կյանքը, հնարավոր է նման բան, մեր կյանքը Քրիստոսի մեջ երկնքում պահված է, երբ Քրիստոս մեր կյանքը, ինքն է մեր կյանքը, հայտնվի, այն ատեն դուք էլ անորեդ փառքով պիտի հայտնվեք, ինչ օրդնյալ խոսքեր, ինչ երանություն, օրդնյալ են բոլոր ճշմարիտ հավատացյալները, մահվան զորությունը ջախջախված է, ուր է ով մա քո խայթոցը, մա օձի նման խայթում է, չէ, ուր է ով գերեզման քո զորությունը, գերեզման, դու ինչ կարող ես անել, քո մեջ կարող ես պահել միայն մարդու մարմինը, բայց մարդ իր էությամբ, իր անձը, իր հոգին, իր ինքնությունը արդեն մարմնի միջից դուրս է եկել, ուրեմն գերեզմանը ծառայում է նրա համար, որպիսի մարդու մարմին այնտեղ հանգչի և նեխման պրոցեսը ընթանա։ Գոյություն Աստծո, որ մեզ հաղթություն է տվել և տալիս է Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Եվ այդ հաղթությունը արդեն կնքված է, մենք Քրիստոսի մեջ հաղթողներ ենք։ Պողոս առաքյալը կենարար լուր է բերում հռոմեացիներին հետևյալ գրությունով, Հռոմեացի 8-րդ գլուխ 11 համար, միջդեռ դուք կբացեք ձեր գրքերը, ընդհանրական է գրված, և Պողոս առաքյալը ինքը չգիտեր այդ եկեղեցու մեջ, ովքեր վերստին ծնունդ ունեն, ովքեր չունեն, ովքեր են ճշմարիտները, ովքեր են որոմները, չէ, հետևաբար ամեն մեկին տալիս է հնարավորությունը, որ նրանք ամեն մեկի իրենց կյանքերը քննեն, քննեցեք ու տեսեք, թե դուք հավատքի մեջ եք, թե Հիսուս Քրիստոս քո Տերդ և Փրկիչդ է, թե ոչ, և գրում է հետևյալը, դրա համար գործածում է եթե բառը, եթե Հիսուսը մեռելներից հարուցանողի հոգին, այսինքն Սուրբ Հոգին, ձեր մեջ բնակված է, ուրեմն նա, որ Քրիստոսին մեռելներից հարուցանեց, պիտի կենթանացնի ձեր մահկանացու մարմիններն էլ իր հոգիով, որ ձեր մեջ բնակվում է։ Ուրեմն, ճշմարիտ հավատացյալները, բոլոր վերստին ծնունդ ունեցողները, նրանք, ովքեր որ անկեղծությամբ Քրիստոսին որպես Տեր և Փրկիչ ընդունել են, և նրա հետ ընդանում են միջև հավիտենականություն, հարություն պիտի առնեն։ Սրանից մեծ լուր գոյություն չունի, սա է բարի լուրը, որ մենք հավիտենական կյանքի համար հարություն պիտի առնենք, լավ, իսկ անհավատները, քանի տեսակի անհավատներ կան, եթե բաժանումները կատարենք, բացայտ անհավատներ, աթեիստներ, աստված չկա, չեն հավատում, այլ կրոններին պատկանողներ, պարապտեղը Բուդդայի հետևից են գնում, ուր պիտի գնակ, Բուդդան միատ արձան է, որ առջև ուտելիքը դնում են, խեղճը չի էլ կարում ուտի, հետ են վերցում։ Մուհամեդի հետևից միլիարդ ու կես մարդ է կնում, որտեղ է Մուհամեդը, դժողքում իր պատիժն է կրում, կրակների մեջ այրվում է, և գոյություն ունեն, և սրանք էլ քիչ են, մի ստվար խումբ է, որ Աստուք խոսքը նրանց ներկայացնում է որպես աստվածպաշտության կերպարանք ունեցողներ, բայց դրա զորությունը, որ Քրիստոսն է, Քրիստոսին ուրացածներ, այսինքն քրիստոնյական հավատքը իրենց համար ծառայում է, որպիսի Աստծուն խնդրեն իրենց պետք եղած կարիքների համար, եթե մի բանի պետք ունեն, Աստծուն դիմում են, պետք չունեն, Աստված չկա, գոյություն էլ չունի, Աստված պաշտության կերպարանք ունեցողներ, ինչ պիտի լինի սրանց հետ, պիտի ոչնչանան ու գնան,
Եթե այդպես լիներ, նրանք կհամարվեին հաջողակներ, բայց այդպես չէ, ցավոք սրտի։ Եվ այդպես մտածողներ շատեր կան, որ մարդը մեռնելուց հետո ոչնչացավ և գնաց։ Սատանան խաբել է դարերի ընթացքում և միջև այսօր էլ խաբում է, և մարդիկ նշանաբան են ընտրել իրենց համար, չի մանալով, որ Աստված իր սրպագույն խոսքը, որ գրել էր տալիս, այդպիսիների վարկագիծի գնահատական արդեն տվել էր։ Այդպիսիները ինչ են ասում, եկեք կարդանք, այսօրվա մեր բնաբանի մեջ կարդացվեց այդ մասին։ Եթե միայն այս կյանքի համար ենք Քրիստոսին հուսացել, մենք բոլոր մարդկանցից ավելի խղճալի ենք։ Եթե մեր հույսը Աստծո վրա մեռելներից հարություն առնելը հավիտենական կյանքը չէ, մեր հավատքը պարապ է։ Միայն այս կյանքի համար։ Եվ մարդը ապրում է որպես միայն մարմին։ Նրա համար առաջնայինը աշկի ցանկություն, մարմնի ցանկություն, այս կյանքի անբարտավանություն և անսանց սկիրքը մարդկանց մեջ, դա իրենց համար առաջնայինը։ Եվ այս ամենը Աստծու չեն, այլ Սատանայից են։ Առաքյալը շարունակում է. Եթե մեռելները հարություն չեն առնում, առաջի Կորինթացի 15-րդ գլուխ 32 համարը, եթե մեռելները հարություն պիտի չառնեն, ուտենք ու խմենք, վասնզի մի օր պիտի մեռնենք, այսինքն պիտի ոչնչացնանք և գնանք։ Այս նշանաբանը ազգերից ո՞ր ժողովրդի մոտ է, որ առաջին տեղում է։ Ցավոք սրտի պիտի ասենք, այս կապակցությամբ մենք առաջին տեղում ենք աշխարհում։ Ուտենք ու խմենք, հետո մեռնենք, և ինչ տեղի ունենա մեզ հետ։ Փիլիպեցի 3:19 ասում է, այդպիսիների որովայնը, այսինքն այս պարագային ստամոքսը ինչն է, իրենց Աստվածն է։ Եվ առաքյալը զգուշացնում է, զգուշացեք, դա չար ընկերակցության նշանաբանն է։ Նաև վերջին օրերի համար գրված է հետևյալը, Դանիել 12:4-ը, որ մարդիկ շարունակ այս ու այն կոմ պիտի պտտին, այսինքն պիտի ճանապարհորդեն, կարծելով, որ կյանքը դրա մեջ է, գոհացում պիտի ունենան, եթե 82 երկիրներ ինքը այցելի, այդ կյանք է տեսել։ Եվ Աստված ասում է, ինչ կշահի մարդ, եթե ամբողջ աշխարհը վաստակի, երկիր մոլորակի իրենն է, իրենից ոչ մի բան արգելված չէ, ամեն իր սրտի ուզածը կատարի և իր անձը կորցնի, ինչ օգուտ դրանից։ Շատ վատ լուր կա այդպիսիների համար, ըստ Աստծո խոսքի, ոչնչացում գոյություն չունի, գոյություն ունի դատաստան։ Որքան որ դրախտը ճշմարտություն է, և մենք ասում ենք փառքեստեր, այնքան էլ նաև դժողքը ճշմարտություն է, վայր է, սարսափելի վայր է, և վայր նրանց, ովքեր որ այնտեղ են գնում։ Կարդանք Հովանու Ավետարանի 5-րդ գլուխ 27-29 համարները։ Հայրը որդուն դատաստան ընելու իշխանություն տվեց, քանզյանիկա որդին մարդու է, որտև հոժարեց մարդու փրկությունը կատարել, սրա վրա մի ժամանակ, վասնզի ժամանակ պիտի գա, երբ բոլոր գերեզմանի մեջ ժողովները անոր ձայնը պիտի լսեն, ու դուրս պիտի գան, անոնք, որ բարի գործեր են կյանքի հարության համար, և անոնք, որ չար գործեր են դատապարտության հարության համար։ Եվ որքան սխալ մեկնություններ ենք լսում, որ եթե բարի գործեր անես, ահա հարություն կառնես հավիտենական կյանքի համար, չար գործ արեցիր, կգնաս դժողք։ այսպիսի բացատրությունը կատարելապես հերձվածողություն է,
այն հակառակ է Աստծո խոսքի ճշմարտությանը, եւ եթե կուզեք իմանալ, շարունակական տրամաբանությանը, որտեղ Եփեսացի 2-րդ գլուխ եւ 8 համարը ասում է. Շնորհքով փրկված ենք հավատքի միջոցով, եւ սա ոչ թե մեզանից է, այլ Աստծո ձրի պարգևն է, հետո ոչ թե գործերից, որ մեկը չպարծենա ասելով, այսքան գործ որ արեցի, ես արժանի եմ հավիտենական կյանք ունենալու։ Ինչպես պիտի հասկանանք սա։ Հիսուս ասաց, բարի մեկը չկա, Աստծո մեզ զատ, չէ՞, Մատթեոս 16:17-ը։ Այսինքն, պիտի հասկանանք հետևյալ կերպ, նրանք, որ բարուն են ընդունել, որ է Տեր Հիսուս Քրիստոս, հավիտենական կյանք ունեն, նրանք, որ բարուն չեն ընդունել, հետևաբար, ուզելով, չուզելով, Սատանայի իշխանության տակ են, չարի իշխանության տակ են, եւ չար ասվածը բազմիցս գործածված է Սատանայի համար, նրանք էլ հարություն պիտի առնեն դատապարտության համար։ Եվ այս երկու հարությունների մեջ որքան ժամանակաշրջան կա, 1007 տարի։ Սակայն Աստված ողորմած եւ գթած Աստված է, եւ Աստված չի ուզում, որ մեկը կորսվի, այլ որ բոլորը ապաշխարեն։ Աստված միջոցներ է հանում մարդու համար, իր կյանքի ամբողջ ընթացքում մարդուն խոսում է շատ կերպերով, որպիսի աքսորված աքսորի մեջ չմնա, այլ տիրոջ հետ գա։ Եվ Տեր Հիսուս ասաց, ինձ եկեք բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ հանգստություն կտամ, ձեր մեղքերը, որ 2000 տարի առաջ ես իմ կյանքը զոհեցի, իմ արյունով կսրբեմ և ձեզ հավիտենական կյանք կշնորեմ։ Եվ որքան պարզ է, ու փրկություն ստանալու համար սիրելներ, ընդամենը մեկ քայլ է պետք, եկեք կարդանք Հռոմեացի 10-րդ գլուխ և 9-10 համարները։ Վասնզի, եթե քո բերանովդ Հիսուսին Տեր խոստովանես, և սրտիդ մեջ հավատաս ինչին, որ Հիսուսին նման մի ազնավորություն է ապրել երկրի վրա, ոչ, դա խնդիր էլ չէ, որ Աստված նրան մեռելներից հարուցանեց, պիտի փրկվես, որովհետև սրտով կհավատա մեկը արդարանալու համար, և բերանով կխոստովանի փրկվելու համար, որովհետև գիրքը ասում է, ով որ նրա անունը կանչի անկեղծ սրտով, պիտի փրկվի։ Եթե այստեղ կա մեկը, որ այդ քայլը չի արել, և մեր հեռուստադիտողների մեջ գիտենք շատ շատերը այդպիսի վիճակի մեջ են, Տերը իրեն է հրավիրում, Տեր Հիսուսին կյանքիդ մեջ հրավիրի քույսք խոսքերով, անկեղծությամբ, նրան այո ասա, և Աստված իր հոգիով քեզ կայցելի, և քեզ կկնքի Սուրբ Հոգիով հավիտենական կյանքի համար, ու դու կդառնաս Աստծո որդի, և դժոխ գնալու փոխարեն հավիտենական կյանք կունենաս։ Ուրեմն այդ քայլը կատարի, իմաստուն գտնվի այս պարագայի մեջ։ Աստված ասում է, երբ որ խոսքը լսում եք, ձեր սրտերը մի խստացրեք։ Կողոսացիների մեջ հիշում եք, կարդացինք 3-րդ գլուխ առաջի համար, քանի որ Քրիստոսի հետ հարություն առանք, հետևաբար ինչ անենք, ուտենք, խմենք, վերի բաները փնտրենք, վերևի բաների վրա մտածենք, որովհետև մենք այս կյանքի մեջ անցորդներ և պանդուխտներ ենք, բայց մենք ունենք մնայուն տեղ երկնքի մեջ, ուստի պատրաստվենք, տիրոջ գալոստը շատ մոտ է, մեր ամրագոտիններ ամրացնենք, fasten your belts, Տերը գալիս է շուտով։ Երանելի այդ գալը, երանելի է, երբ որ պիտի լսենք փողի ձայնը, և մեկ ակնթարթի մեջ պիտի փոխվենք, և երկինք պիտի մտնենք։ Աստծո խոսքը, աղոթքը մեր առաջնայինը թող լինի մեր կյանքի բոլոր օրերի մեջ։ Այն իբրև մեզ համար հոգևոր կերակուր թող ծառայի, մեր հոգիները դատարկ և անոթի չպահենք,
լեցվենք հոգիով, տիրոջ գալուստը շատ մոտ է։ Եվ Տեր ասաց, երբ որ կտեսնեք այն նշանները, որ ինքը ասաց եւ կատարվում են, ինչ արեք, ձեր գլուխները վեր բարձրացրեք, որովհետեւ ձեր փրկությունը մոտ է։ Մենք էլ այդպես անենք։ Աստված է օրհնի իր խոսքը եւ ձեզանից ամեն մեկին, Քրիստոս հարյավ իմ մեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։